մենք շատ բարձր ենք գնահատում այն իրավիճակը, որ ստեղծվել է հերարձակող մեդիայի ոլորտում եւ մեր ուսումնասիրությունները, հարցումները, մեդիա մասնագետների կարծիքները վկայում են նրա մասին, որ իշխանությունները հավատարիմ են մնացել իրենց պարտավորություններին լինել երաշխավորը խոսքի եւ մամուլի ազատությանը եւ առաջի անգամ միջազգային կառույցները արձանագրել են, որ նաև հանձնաժողովը ինքը բավականին ազատ է եղել պետության և կառավարության միջամտություններից։ Վերեմ նաև մի համեմատություն 2021 թվականին 2018-ի համեմատ ըստ համաշխարհային ցուցիչի մամուլի ազատության 17 կետով բարելավել է իր դիրքերը Հայաստանը, զբաղեցնելով 63-րդ տեղը ցուցակում ընդգրկված 180 պետությունների շարքում։ Բայց այստեղ պետք է նշեմ, որ 2021-ին Հայաստանը 2 կետով զիջել է իր դիրքերը 20-ի համեմատ եւ դրա բացատրությունը տալիս է լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը եւ համաձայն այդ կազմակերպության գնահատականների, դա կապված է նրա հետ, որ մեծացել են լրագրողների նկատմամբ դատական գործերը, ավելացել են, մենք այլ գնահատականն տալի հանձնաժողովը, եւ այստեղ ես կարծում եմ թյուրեմացություն կա, որովհետեւ շատ ժամանակ օտար երկրյա կազմակերպությունները իրենց գնահատականները իրենց հիմնված են հաճախ իրենց երկրների օրենսդրական կարգավորումների վրա, իրենց երկրի ավանդույթների, փորձի, քաղաքացիական հասարակության զարգացման մակարդակի վրա, եւ նրանք հաճախ ադապտացված չեն Հայաստանի իրականությանը եւ չեն հաշվի չեն առնում ստեղի առանձնահատկությունները։ Մեր կարծիքով այդ դատական հայցերի ավելացումը ավելի շատ խոսում է հակառակի մասին, դա եւս վկայում է, որ պետություն կամ կառավարություն մամուլ հերարձակողներ ավելի շուտ, որովհետեւ մենք խոսում ենք միայն մեր կարգավորվող հերարձակողների մասին, սահուն տեղափոխվում է իրավապահ համակարգ եւ իրավական դաշտ։ Եվ դա նշանակում է, որ այսօր գործում են իրավական կարգառույթները, այլ ոչ թե սպառնալիքները, արտա իրավական ճնշումները, խոստումները, ֆինանսական աջակցությունները եւ այլն։ Եվ պետք է հաշվի առնենք նաեւ հակառակ պրոցեսը, որ որևէ անգամ մեր նորագույն պատմության մեջ չի եղել, երբ որ ավելանան հայցերը նաեւ պետական մարմինների վերաբերյալ։ Եվ այստեղ պետք է բերեմ մեր հանձնաժողովի օրինակը, երբ 2020-21 թվականներին մեր հանձնաժողովի վերաբերյալ ավելի շատ դատական հայցեր են ներկայացվել, քան հանձնաժողովի գոյության ամբողջ պատմության ընթացքում։ Հիմա միջազգային կազմակերպությունները դա լավ են համարում, թե վատ։ Իմ կարծիքով շատ լավ, որտեղ այլ կարգավորումներ, հա, մեր հանձնաժողովը այլ իրավահարաբերություններ հերարձակողների հետ մենք չունենք։